Քրիստոսի բուրմունքն ենք եւ կյանքի եւ մահվան։ Մեծ բարի է լալ սիրեիներ քրիստոնյա եւ Քրիստոսի բուրմունք։ Քանի որ Քրիստոսի բուրմունքը գուփուրե 2000 տարի եւ չի գործընցներ իր անօշահոդությունը։ Այդ բուրմունքով բուրած են արաքյալները առաջին տարում։ Այնուհետև Եկեղեցու հայրերը հազարավոր նահատակ սուրբեր դված են բոլոր տարերում։ Այլ է պատկերը 21-րդ տարին։ Քրիստոսի բուրմունքը նույնն է եւ նույնը մնացած է եւ այս, սակայն այն այլևս չի արդացոլար մարդոց միջոց, քանի որ աշխարը լեցվեցավ մեղքի կարշահոդությամբ։ Եվ դա մարդոց ավելի հաջելի ցավ։ Այս մասին է, որ պիտի խոսինք և միասնապար պիտի փորձենք թափանցել Բողոս Արաքյալի երկրորդ ուղտի մեջ ուղված Կորինթացիներուն երկրորդ գլուխը 14-17-ը։ Գսե Արաքյալը, արդ գոհություն Աստուծո, որ Քրիստով Քրիստոս Հիսուսով միշտ մեզ հաղթության գտան է, և իր գիտության բուրմունքը մեզ մով գսպրե ամեն դեղ, քանի որ Քրիստոսի բուրմունքն ենք Աստուծո առջև և բրգվածների մեջ և գորստյան մատնվածների մեջ։ Ոմանց համար մենք մահվան հոդ ենք, որ գտան է թեպի մահ, և ոմանց գենթանության փույր, որ գտան է թեպի կյանք։ Եվ ով է կարող այս բանը անել, քանզի նման չենք ուրիշների, որ Աստուծո խոսքի վաճառքով են զբաղվում, այլ իբրև անգեղծ մարդիկ, իբրև Աստծո կողմից ուղարկվածներ, խոսում ենք Քրիստոսով Աստուծո առաջ։ Ես վստահ եմ, դուք այս բոլորեն միայն մեկ բան ձեր միտքը բահեցիք, որ է, դուք ձեր միտքը բահած պիտի լակ, որ միայն մենք Քրիստոսի բուրմունքն ենք, առուշ հոդ ենք, բայց դա միայն չէ։ Արաքյալը գսել, որ մենք Քրիստոսի անուշ բուրմունքն ենք, յանքի և մահվան։ Այսինքն, մեր բուրմունքը, որ գա մեր մեջ, Քրիստոսի բուրմունքը, գրնա պատճառը լալ յանքի, ոմանց համար յանք տալու, յանքի հավիտենականության պատճառը լալու, իսկ ոմանց համար գրնա մահվան պատճառը լալ։ Ինչպես եկեք միասնապար, ինչպես ասի ներթափանցենք Բողոս Արաքյալի այս նամակի խոսքերում մեջ և տեսնենք, թե ինչ գսե։ Գսե մեր մեջ գհայտնե ուրեմն իր խոսքի գիտության բուրմունքը։ Բուրմունքը սիրեիներ գամ հոդը անուշահոդությունը մանավանդ բոլոր մարդիկ կարող են առնել, մեծ կամ փոքր, անգախ իրենց տարիքեն, անգախ իրենց հանգամանքեն, որևէ մեկը, դե Աստված մեզի դված է այդ սկայարանքը, որպեսի մենք բոլոր հոդերը զանազանենք, և մանավանդ անուշ բուրմունքը կարողանանք զանազանել և վկայել այդ անուշ բուրմունքին համար։ Գապ չունի, հարուստ է մեր թիմացինը, աղքատ է, քիդուն է, ուսյալ է, անուս է, ինչ է, գապ չունի, խոսքի գարիկ չունի, քարոզի գարիկ չունի, որպես ինքը կարողանա բուրմունքը առնել։ Եվ կարծեք, թե Բողոս Արաքյալը գսե, որ հոգևոր մարդը, ուր որ երթա, ինչ ճանապարով որ անցնի,
որու հետ որ հանդիպի, նույնիսկ առանց մեկ բառ քարոզելու, իր շրջապատը գաստվի իր մով. Ոչ թե որովհետև ինքը քեզիկ խոսք կսե, ջարդար քարոզներ կուտա եւ այլն, ոչ. Ոչ թե որովհետև քիդուն է հոգևոր մարդը, ոչ թե որովհետև աստվածապան է, վարդապետ է, եպիսկոպոս է, կաթողիկոս է, ոչ. Այլ մեկ պատճառ. Որովհետև հոգևոր մարդուն հոդը, բույրը Անուշ է, իր նստվածքը քաղցր է, հետը նստիլը, հետը զրուցելը, հետը քալելը եւ այլն հաճելի է, գսկաս, որ դու բարս մարդու հետ չէ, որ նստած ես, եւ որ նստիս իսկական հոգևոր մարդու հետ, որ ունի իր վրա Քրիստոսի փորմունքը, դու մահմը գմորնաս, թե դու նստած ես այսինչ այսինչյանի հետ, այլ դուն քեզ գսկաս, որ դուն աստուծո ներկայության մեջ ես, դուն քեզ գսկաս, որ դիրոջ հետ նստած ես, Քրիստոսի անուշ փորմունքը, երբ սիրեին էր, գրնա, այս խոսքը մեր բոլորի վրա անցնի եւ մեզ բոլորիս վերաբերի, Բողոս Արաքյալը ինքն իր մասին գսե եւ ոչ թե հպարտությամբ, այլ ճշմարտությամբ գսե, գսե, որովհետև մենք գսե, այսինքն ինքը եւ իր շուրջինները գսե, մենք Քրիստոսի անուշ բուրմունքն ենք։ Մարդիկ այս աշխարհի մեջ սիրեներ այսօր չեն տեսներ Քրիստոսը, չեն տեսներ Քրիստոսը, բայց կոնե մենք պատճառը լանք, որ մարդիկ Քրիստոսի բուրմունքը առնել մեր վրա են, երբ որ նստին քրիստոնյայի հետ, հավատացյալ քրիստոնյայի հետ, որուն վրա շնոր կա, մի դիսեն, որ եթե սա, որ միայն Քրիստոսի բուրմունքը գգրե մեզի, այդքան անուշ է իր բուրմունքը, ապա ինչքան առավել անուշ պիտի լա Քրիստոսի բուրմունքը, եթե մենք անոր հանդիպինք։ Մովսեսը սիրեիներ գնստեր աստուծո հետ 40 օր, գիչներ իր երեսը փայլեր, եւ մարդիկ չէին գրնար նայիլ Մովսեսի երեսին, եւ մարդիկ կմտածեին, եթե Մովսեսի երեսը այդքան փայլուն է, բայձար է, ապա Քրիստոսի դեմքը ինչ պիտի լինի։ Գսե մեր մեջ իր քիդության բուրմունքը գդարած է ամենտեղ։ Միշտ սիրեիներ, եւ որ գտեսնենք Բողոս Արաքյալը որևէ մեկ տրագան գեդիմը մասին գխոսի իր գյանքի մեջ, դա գվերակրե աստուծո, ինքը չէ, ինքը ոչինչ է, աստված է, որ գքործե։ Չսեր, որ մեր բուրմունքը հայտնեց Քրիստոսի քիդությունը, ոչ, գսե ինքը հայտնեց մեր մեջ իր քիդության բուրմունքը, ամեն մեկը դարբեր ձևով, ամենտեղ, ուր որ երթանք, ուր որ քալենք որպես քրիստոնյաներ, մեր շրջապատը գսե, որ դուք ձեր մեջ մեկ այլ բան մգա, դուք ձեր մեջ քաշողականություն մգա, դուք ձեր մեջ լույս մգա, ձեր հայացքը այլ է, ձեր խոսքը այլ է, ձեր շունչը այլ է, ձեր շարժումը այլ է, ձեր ամեն ինչը այլ է, ինչ է, ինչ կա, այսպես պետք է լա, ասի է ճիշտը, որովհետև, եւ որ Քրիստոսի հոգին մեր մեջ է, ուրեմն Քրիստոսի բուրմունքը մեր մեջ են դուրս պիտի գա, միդի հստակ լա մեր վրա։ Եթե գիհիշեք սիրեիներ, այդ գինը, որ եկավ եւ անուշահոդությամբ յուղով օձեց Քրիստոսի մարմինը ողջության ժամանակ, ուրախությամբ եկավ Քրիստոսի մոտ եւ անոր վրա
anu şahot purmuk tərəf. Mi kani tepkier gan. Այս գինը եկավ Քրիստոսի առջև եւ գսե այդ փուրմունքը ցանեց Քրիստոսի վրա, այդ անուշահոտը, եւ ավանդությունը գսե, որ այդ դեղը, ուր որ գար Քրիստոս, գսե, որ ամբողջ փուրմունքը լեցուց այդ դեղը. Ճիշտ է, որոշ մարդիկ բարգացան, որոշ մարդիկ ըմպոստացան, բայց այնտեղ անուշահոդություն դիրեց. Գան մարդիկ, որոնք ուրախացան այս անուշահոդով, գան մարդիկ, որ բարգացան, սակայն ով էր, որ ուրախացավ ամենեշատ, ամենեշատ ուրախացողը մեր Տերը Քրիստոսն էր. Սակայն մեկը հուտային ման չուրախացավ, ասավ, որ ինչու տապեց, սա գրնայինք վաճարել և աղկատներուն տապել, անոր համար գսե մենք աստուծո անուշ բուրմունքն ենք անոնց մեջ, որոնք կպրգվին և որոնք գորստյան գմատնեն։ Այստեղ քիչմը դժվար է սիրեներ ըմբռնելը, և պետք է մենք զգուշությամբ նայինք, թե առաքյալը ինչ գսե։ Քրիստոսի բուրմունքը գրնա գյանք տալ և գրնա մահվան պատճառը, գրնա հավիտենականության դանիլ և գրնա գորստյան պատճառ դանիլ։ Ինչպես կարելի է այդ անուշահոդության բուրմունքը Քրիստոսին չէ, որ պիտի մարդոց կամ մահվան դանի կամ գյանքի դանի, ոչ, այլ մարդոց արձագանքը այդ անուշ բուրմունքին, այն մարդիկ, որոնք Քրիստոսի բուրմունքին հոդը պիտի առնեն և պիտի ասեն, այս ինչ լավ բուրմունք է, երանի թե մենք Քրիստոսի նմանինք, Քրիստոսի հետևողներուն նմանինք, այդ մարդիկ պիտի ունենան հավիտենականություն, պիտի ունենան գյանք, որովհետև իրենք պիտի ընտանան Քրիստոսի ճանապարհով, և իրենք նաև այդ փուրմունքեն առնելով պիտի վերածվին փուրմունքի փուրելու իրենց շրջապատի մեջ։ Գան մարդիկ, որոնք պիտի նախանցին, չար նախանց, գան մարդիկ, որոնք ադելությամբ լեցված են, որոնք հակաքրիստոս են, որոնք պիտի հբարդանան, այսպեսով Քրիստոսի անուշ բուրմունքը պատճառ գլա, որ այդ մարդիկ անուղագիորեն, պատճառ գլա անուղագիորեն, որ անոնք մատնվին մահվան և հավիտենական գորուստի։ Բողոս առաքյալը սիրեներ և որ գքարոզեր ամենդը, գշրչեր, քյուղե քյուղ, քաղաքե քաղաք, բոլոր մարդիկ չէին, որ կընդունեին իր խոսքը։ Գային մարդիկ, որոնք հագարակ կթարնային իրեն և գուզեին նույնիսկ զինք սպանել իր խոսքի պատճարով։ Բայց կային մարդիկ, որոնք Քրիստոսի խոսքով, բողոս առաքյալի խոսքով, քարոզությամբ գրցան հավիտենականությունը ժառանգել ուրիշներ, սկսան հայհոյել զինք, հայհոյել իր Քրիստոսին։ Ուրեմն, այստեղ հարցը միթե բողոս առաքյալի ցանկություններ, որ չլսողներուն կամ ըմպոստացողներուն դժոխք տաներ, կամ հավիտենական գորստյան մատներ, ոչ, բնավ և երբեք։ Սակայն Քրիստոսի անուշ բուրմունքը, որ գար բողոսի մեջ, պատճառ էր հաճախ, որ ոմանք բրգվին և ոմանք գորստյան մատնվին, և ցավի սիրտ պատճառ էր ըմպոստացողներուն, մեր ժողներուն, որպեսի իրենք գործընցնեն հավիտենական գյանքը և երթան դեպի անտուն։ Գան մարդիկ սիրեիներ, բոլոր ժամանակներուն գային
Եվ մանավանդ այսօրվա մեր ժամանակներուն ալ գան, գան մարդիկ, որոնք գադեն ճշմարտությունը, չեն սիրեր ճշմարտությունը։ Եվ որ ճշմարտությունը Երևանքը, Երևան գուքան նաև ճշմարիտ մարդիկ, որոնք կսիրեն ճշմարտությունը, սակայն խավարասեր մարդիկ, որոնք լույսը ճշմարտությունը չեն սիրեր, առոնք ալ ի հայտ գուքան, եւ որ ճշմարտությունը կբացահայտվի։ Մենք ուրեմն սիրելիներ Քրիստոսի անուշ փուրմունքն ենք մարդոց մեջ եւ ամենտեղ։ Փուրմունքն ենք անոնց համար, որոնք հավիտենական յանք պիտի ժառանգեն, եւ անոնց համար, որոնք հավիտենական մահ պիտի ժառանգեն։ Մեր Քրիստոսը, մեր Տերը, ինքը որ եկավ աշխարհ, բոլոր մարդիկն են, որոնք ընդունեցին զինք եւ բրգվեցան։ Ոչ, մեր Տերը Քրիստոս, որ չէր ուզեր ոչ մեկը գործվի, գուզեր, որ բոլորը բրգվի, բոլորը ճշմարտությունը ճանաչեն։ Ինքը անցավ, վերաբերեցավ բոլոր մարդոց հետ, բժշկեց բոլոր մարդոց ցավերը եւ հիվանդությունները, բայց այդ նույն մարդոց մեջ են գային մարդիկ, որոնք ընդունեցին զինք, աբաշխարեցին, հավատքի եկան, եւ գային մարդիկ, որոնք զինք մերժեցին եւ գորստիան մատնվեցան։ Միթե Քրիստոս էր պատճառը, որ այդ մարդիկը մահվանքացին, ոչ, այլ իրենց խստասրդություններ, իրենց մերժումներ։ Քրիստոս աշխարհ գալով մարդկությունը, ուրեմն, ոչ թե բաժնը, մարդկությունը գիսվեցավ երկու մասի։ Մեկ մասը, որը ընդունեց Քրիստոսը եւ հավատաց եւ բրգվեցավ եւ հավիտենականություն ժառանգեց, եւ գային մարդիկ, որ իրենց ազատ կամքով ընդրեցին մահը եւ համար գարչած մնացին իրենց որոշումեն, մերժելու Քրիստոսը եւ մերժելու Աստուծո արքայությունը։ Մարդիկ ազատ են։ Եվ այդ մերժողները ոչ թե մերժեցին, որովհետև Քրիստոսը ճիշտ չէր, գավլեցի, այլ որովհետև իրենք ճիշտ չեն, իրենք խավարի մեջ են, իրենք կսիրեն խավարի մեջ, գուզեն խավարի մեջ ապրել, վճրած են խավարի մեջ ապրել, եւ անոր համար Քրիստոսը իրենց համար թադաբարդություն եղավ։ Մեկը գրնա ասել, որ ես իմ քորձիս մեջ կկալեմ հավատարմությամբ եւ կպարապանեմ Տերը ամեն ինչի մեջ, ամեն քայլափոխին, սակայն անով հանդերձ կսե, կամ մարդիկ, որոնք զիսկ կմերժեն, զիսկ գադեն, դեպնականապար գարկ մտեղեր, եթե հավատարիմ չես, ուրեմն մերժվա, եթե հավատարիմ ես, ճշմարտախոս ես, ճշգրտաբանություն ունիս, կան գարկ մարդիկ, քեզ պիտի մերժեն, քեզ պիտի ադեն։ Մինեղվիր Սուրբ Գիրքը գսե, որ մենք անուշահոդություն ենք, փորմունքն ենք անոնց մեջ, որոնք պիտի բրգվին, եւ անոնց մեջ, որոնք գորստիան պիտի մատնվին։ Դուն մնացիր հավատարիմ եւ շարունակե այնպես, ինչպես որ գաս։ Գան մարդիկ, որոնք Քրիստոսը պիտի գտնեն քո մեջ եւ պիտի բրգվին քո պատճառովդ, եւ գան մարդիկ, որոնք քեզ ավելի պիտի ադեն, ավելի պիտի հագարագին, իրենց արյունը իրենց գլխուն։ Ոմանց համար, սիրեիներ, Սուրբ մարդոց համար, մաքուր մարդոց համար Քրիստոսի բուրմունքը հաճելի է, Քրիստոսի բուրմունքը իրենց առավել եւս գզորացնե իրենց հավատքի մեջ, իրենց ընտածքի մեջ կուրախանան, իսկ ոմանց համար ոչ մահվան հոդ է։ Երբ որ Մոսես հարակյալը Հունաստան գնաց եւ քարոզեց, գային շատ մարդիկ, որոնք ծաղր գնեին, այս մարդը ցնտած է, այս մարդը խելքը քացած է, ինչ կսե։
Եվ ասին, որ այս ինչ է եկած է մեզի հարության մասին գխոսի, մեկը, որ մերելներ են հարություն առած է, այս ինչ ծնտած է, չհավատացին, այսպիսիներու համար Բողոս Արաքյալի ինչ էր, այսպիսիներու համար Քրիստոսի պուրմունքը, որ գար Բողոս Արաքյալի մեջ, ինչ պատճարեց, մահ, բայց միևնույն ժամանակը, միևնույն նիստին, որ գար փիլիսոփաներու հետ նստած էր Բողոս Արաքյալը, այն գային նաև մարդիկ, որոնք կպչեցան Բողոսին և չթողեցին Բողոսը, և հավատացին իր խոսքերուն, հետևեցան իրեն և կացին մգրդվեցան, այսպիսիներու համար կյանքի պուրմունք էր։ Քրիստոսի խոսքը, Քրիստոսի պուրմունքը ոմանց համար անուշահոդություն է, կյանքի ոմանց համար կարշահոդություն է, որ գդանի թեպի մահ։ Եվ սա այս պուրմունքը սիրեին էր, բատճար գլա, որ դիմացինը ընդրություն գադար է երկու ճանապարներում, որ երրորդը չկա, կամ գնմանի քեզ, որպես Քրիստոսի պուրմունք ունեցող, կամ գմերժե քեզ և գհերանա քեզ մեն։ Մեր Տերը Քրիստոս ինքզինք գհրամցնե բոլորին, ովքեր որ գնդունին, գնդունին նաև հավիտենական կյանք, ովքեր որ չեն ընդունիր, արդեն իսկ դատապարտված են։ Ամեն մարդ ինքն է, որ կվճրե, թե ինչ կուզե։ Նաև մեկ ուրիշ իմաստ կա այս մտքին, որ Քրիստոսի պուրմունքը գներգրավե իր մեջ մահ և կյանք, կամ կյանք և մահ, ինչպես մեկ ուրիշ իմաստ մգա։ Մեր Տերը Քրիստոս իր մեջը գներգրավե պուրմունքը կյանքի և մահվան, այսինքն մահ և հարություն, այսինքն ցավը և հաղթանակը, դարաբանքը, մահը և հարությունը, որպես նեղություն և ուրախություն, դխրություն և ուրախություն, այս բոլոր հոմանիշները գրնակ առնել։ Որով հետև մենք պետք է զգուշը լինենք սիրելիներ, որով հետև Քրիստոսը այնպես մը մեզի չներգայացուց աշխարը, կամ մեր ներգայությունը աշխարի մեջ, որ մենք միշտ ուրախ պիտի լինենք, միշտ հանգիստ պիտի լինենք, առանց փորձություններու, առանց դժվարություններու, առանց տարապանքներու, ոչ, մեզի ներգայացուց աշխարը, որպես նեղ ճանապարհ մը, որ մենք պիտի ընթանանք, և մեզի սա, որ երկինք երթալու ճանապարհին նաև խաչեր կան, գրնա ըլլալ, որդուն ուրախ ես Քրիստոսի մեջ և Քրիստոսով, Քրիստոսի պուրմունք ունենալով, բայց միևնույն ժամանակ դուն գրնաս անցնիլ խաչի ճանապարհով, անցնիլ նեղ ճանապարհներով, անցնիլ փորձություններով, այս բոլորը խորհրդանիշ են մահվան և կյանքի։ Անո համար գսե Քրիստոսի պուրմունքի մեջ գա նաև մահ, ոչ թե վատ մահի մասին չէ խոսքը, այլ խաչի մահվան մասին է։ Քրիստոսի պուրմունքի է, որ ունենաս, դուն նաև գրնաս ունենալ կողկոտայի ճանապարհը, և բիդի ընդունիս, որ դուն գրնաս նեղ ճանապարհը անցնել, որով հետև Քրիստոսի պուրմունքը կուվրայից գուկա, և շադեր կեզ բիդի մերժեն, շադեր կեզ պիտի հալածեն, շադեր պիտի փորձեն կեզ լրեցնել, կեզ պանդարգել, կեզ ձեզել և նույնիսկ սպանել, դա եղավ Արաքյալներու գյանքի մեջ, և դա է դեղի ունեցավ Քրիստոսի գյանքի մեջ, Գեթսեմանի մեջ օրինակի համար, ինչ պուրմունք ելավ, Քրիստոսի պուրմունքը ինչ էր աշակերտներու համար, մահ էր, որովհետև
Գդարվեր տեբի խաչ, գդարվեր տեբի մահ։ Մենք կարիքը չունինք վախնալու այդ մահվան ոտերին, որովհետև այդ մահը Գեցեմանին խաչի ճանապարհը գենտանության կյանքի պատճառ եղավ ամբողջ մարդկությանը։ Եվ նաև կյանքի հոտ եղավ, կյանքի փուրմունք եղավ, որովհետև այդ խաչեն հետո գար հարությունը։ Եվ այս է քրիստոնեության քաղապարը, ով մեզ մեգս է արժանի է այսքանին։ Այսինքն բադասխանադվությունը շատ մեծ է սիրեին։ Յուրաքանչյուր քրիստոնյայի բադասխանադվությունը շատ մեծ է այս Քրիստոսի փուրմունքը ելնելու մեջ։ Բայց մանավանդ անոնք, որոնք կոչված են Քրիստոսի խոսքը քարաձելու, անոնք, որոնք կոչված են Քրիստոսի հոդը հովելու, որպես անուշ փուրմունք, որպես Քրիստոսի փուրմունքը, անոնց ուսերում դրված պատասխանատվությունը շատ ծանր։ Որովհետև իրենց պատճառով և իրենց միջոցով է, որ մարդիկ կգողմնորոշվին, կամ գերտան տեբի հավիտենականություն, և կամ գերտան տեբի մահ, և տեբի հավիտենական գորուստ։ Իրենց պատճառով և իրենց միջոցով է, որ ժողովուրդներ, ասկեր գրնան երթան և ընտրեն հավիտենական կյանք, կամ գրնան ընտրել հավիտենական կորուստ, ասկեր։ Հասկանում ենք իրար, եթե հասկանում ենք արածը, բայց ոչինչ, նարով անդերց պիտի շավնակինք։ Ուրեմն, սիրեներ, մեզ մեր յուրաքանչյուրը մենք որպես քրիստոնյաներ մգրդվելով, մենք ունինք մեր մեջ Քրիստոսի փուրմունքը։ Եվ դա Սուրբ Հոգիի ներգործությամբ է, որ կգադարվի մեր մեջ։ Ինչքան Սուրբ Հոգին ներգործե մեր մեջ, այդքան այդ փուրմունքը դուրս կգա։ Այսինքն, եթե գուզեք զայն գոչել լապտերները, որ գսեցե լապտերներու մեջ, միշտ ցետ ունեցեք, յուղ ունեցեք, որպեսի չհանքին ձեր լապտերները։ Եվ այսօր օրինակը հավանաբար լավագույն օրինակը գան այսօր գարկ մը լապտերներ, մոմեր գան, չէ՞, որ գծախեն, այդ մոմերը գբերես և գվարես մոմը, այդ մոմը միայն լույս չի դար, այդ մոմը նաև փուրմունք կուտա։ Բայց այնքան ժամանակ, որ մոմը վարած ես, փուրմունքը ուկա, բայց հազիվ թե անչատես, հանկեցնես, այդ անուշ փուրմունքը այլևս չի կար։ Մենք նաև ունինք այդ փուրմունքը, յուրաքանչյուր քրիստոնյա ունի իր մեջ Քրիստոսի փուրմունքը, որ պետք է մարդոց առաջնորդե դեպի հավիտենականություն։ Բայց դա ունենալու համար մեր լապտերները միշտ վարած պետք է լինեն։ Իսկ վայ մեզի, եթե մենք ունինք Քրիստոսի փուրմունքը, բայց մեր վրա են քարշահոտություն կա։ Մի դիսեք ինչպես դերաշ, ինչպես գրնա մեկ ունենա իր մեջ Քրիստոսի փուրմունքը և իր վրա են քարշահոտություն կա, իր վրա են քարշահոտություն կա։ Որովհետև եթե դու իսկապես ունիս Քրիստոսի փուրմունքը քո մեջ, եթե իսկապես դու որպես քրիստոնյա մգրդությամբ առնելով Սուրբ Հոգին, եւ դա քո մեջդ միշտ վար պահես, մարդիկ քեզ մոտ պիտի փրկվին, մարդիկ քեզ մոտ պիտի առաջնորդվին, այսին փուրմունքը ինչ է սիրել։ Փուրմունքը պարզապես անուշահոտ մը չէ, գամ
ոնց որ հայաստանցիներն են ասում, դուխի չէ, որ դու փչես։ Եվ մարդիկ այդ հոդը առնեն կովրից։ Օրը մեկը ինձ իսա, որ դեր այր կեզ մի լավ առաջարկ ունեմ։ Ասի ինչ, ասեց, որ դու որպես կհանա, ինչ լավ կլինի, որ կովրից միշտ խունգի հոտ կա։ Եդե ասեցի, ինչ անեմ, այսի միշտ պուրվարը ծերկս բահեմ, որպեսի մարդիկ պուրվար խունգի հոտ արնեն։ Չէ ասեց, գան արուշահոտներ գան, որոնք խունգի հոտն են գրում, եթե դուք դա փչեք, միշտ ձեր վրից խունգի հոտ կուկա։ Հիմա սա միտքս եկավ, գիտեք, եւ որ գխոսինք մենք Քրիստոսի պուրմունքի մասին, Քրիստոսի պուրմունքը խունգի նման չէ, Քրիստոսի պուրմունքը անուշահոտ չէ անդեսաների, այլ Քրիստոսի պուրմունքը պետք է դեսանելի լա մեր մեջ, պետք է դեսանելի լա մեր ամեն մեկ շարժումի մեջ, մեր ամեն մեկ խոսքի մեջ, մեր հայացքի մեջ, մեր ժպիտի մեջ, եւ որ մարդիկ տեսնեն, դու գարիկ չունիս ասելու, որ ես քրիստոնյա եմ։ Անցյալ գիրակի դեմը բադարակ ունեի Մեխելեն քաղաքի մեջ, եւ բադարակի ավարտին երեք հոգի ուղակի դա խորանեն գիչնեի, ամիջապես վազեցին, եկան դեպի ինձ, նայեցա, որ օդար մարդիկ են։ Ճիշտն ասած, ես մի քիչ վախեցա, որովհետև գերև էր արաբ են, ինչ են, մորուքավոր եւ այլն։ Եկավ, ասեց, գներես, ասեց, կարող ենք քո հետ նկարվել։ Մի բահ մտածեցի, ինչու, բայց վարգյանական նայեցա երեք անցանց երեսին եւ աչքերուն։ Մեկ հատ քիչ գասկածելի էր անգեղծ սելու համար, իր շարժումներեն, իր խոսքեն, իր դեսքեն եւ այլն, բայց մույս երկուքը անոնց մեջ Քրիստոսի պուրմունքը դար։ Ասի իրենց սիրո, դուք որտեղ ենեք, ասին Իրաք են, ձեր անունը ասի ինչ է, իրենց անունները դվին, այդ երկու հոգին բժիշկներ էին, շատ հավատացյալ բժիշկներ էին, ատմույսը բարձ աշխարհիկ մարդեր ըստ երևույթին շատ հերու քրիստոնեություն են, շատ հերու հավատք են, ավանդական քրիստոնյաներ։ Այսինքն ինչս էլ կուզեմ, մենք ամիջապես կարող ենք գիտնալ, թե ով ունի Քրիստոսի պուրմունքը եւ ով չունի, բայց դա որտեղ են դու կարող ես գիտնալ, դու կարող ես գիտնել, եւ որ կարողանաս քնել հոգիներ։ Այս է մեր գոչումը, սիրեիներ, եւ այս է յուրաքանչյուր քրիստոնյայի գոչումը։ Մենք հաջախ ավետարանը մեզ գնմանցնե լույսի, սե դուք եք լույսը, դուք եք աղը, դուք եք Քրիստոսի պուրմունքը, դուք եք թթխմորը, դուք ամեն ինչն եք։ Եթե դուք ձեր համը գործընցնեք, ոտքի գողան գնաք, անարժեք եք։ Եթե դուք Քրիստոսի պուրմունքը չունենաք, դուք չգարձեք, որ դուք քրիստոնյաներ եք եւ արժանացած եք հավիտենական կյանքի։ Ինչպես որ քրիստոնյան պետք է աղը լա, որպեսի համդա կերակուրի։ Ինչպես քրիստոնյան պետք է լույս լա, լուսավորելու շրջապատը, այնպես էլ քրիստոնյան պետք է Քրիստոսի անուշ պուրմունքը ունենա իր մեջ, որպեսի մարդոց տանե դեպի մահվանը, դեպի կյանք։ Իսկ եթե այդ քրիստոնյան ունենալով Քրիստոսի պուրմունքը, ծածկե այդ պուրմունքը, բահե այդ պուրմունքը, գիտեք, անցյալը խոսեցանք, ջրակը գսե բռնելով ծածուկ դեղ չեն տներ, Քրիստոսի պուրմունքը բռնելով չեն տաներ փագեր, ինչ որ սենյակի մեջ կամ ինչ որ շիշի մեջ, որ չէլ, ոչ, Քրիստոսի պուրմունքը ունեցողը այդ պուրմունքը միշտ իր վրա է դուրս պետք է գա, որպեսի պատճառը լա բրկութի։ Իսկ վայթե դու տա ունենաս եւ քուվրայեթ նեխության քարշահոդություն կա, այն ժամանակ ոչ թե միայն քու շրջաբադդ կես դեսնելով,
cu pur muncăt arnelov, car șahodutian, gam anușahodutian, gipârgivi, gam gătada bardevi, al tunisc tada bardevazes. Vă rog de tun cu arochilutiune, tun anor hamar gocifazes. Tun inciu Cristonia este. Desec, aș harimeci 8 miliarga odavrapes. Alt 8 miliare Cristonia ce? Iergu 5 miliare havana par Cristonia e. Ef tun gam ies. Ait 3 miliaren megnek. Or meng arjanatsank. Cristonia elalu. Ta gochume. Astvats mez gochets. Tuk vor gochetsaik i Christos. Yegak pajin diaren. Եվ ժարանկագից Քրիստոսի, դուք Քրիստոսի բաժինն եք, մենք ընդրվեցանք, հիմա դուն այդ ընդրությունը կոնն է, դուն գնդունիս այդ ընդրությունը, ուրեմն պիտի հետևիս այդ ընդրության, ուրեմն պիտի հավադարիմ լաս քո ընդրությանդ մեջ, թե չէ, եթե հավադարիմ չես, եթե այդ ընդրությունը դուն գրնաս որևէ մեկ ժամանակ խափանել, ըստի բողականություն չկա քրիստոնեության մեջ։ Քրիստոնեությունը քեզ չի բարդատրեր, որ դու անպայման քրիստոնյա ես։ Մեկը գրնա ասել, որ այո, բայց ես փոքր եղած ժամանակ, երեխա եղած ժամանակ ինձ մգրտել են եւ այլն, ես չգիտեի եւ ես համացայն չեմ։ Ես չեմ ուզեր քրիստոնյա լինել։ Կարող ես եւ շատ հեշտությամբ հրաժարել քրիստոնեից։ Մենք գարկ չունինք եկեղեցու մեջ, որ մգրդության գարկը առնենք։ Չկա այսպիսի բան, որ մեկը մգրդված է, իրեն չես կրնար մգրդությունը վրան առնել, ինչպես որ մեկը, եթե քահանա օծված է, չես կրնար քահանայությունը վրան առնել։ Բայց այսօր երևակայեցեք աշխարհի չարությունը ուր հասած է։ Հակառակ որ այս գարկը չկա, բայց այդ գարկը ստեղծեցին իրենց շահերը, իրենց չարությունները կատարելու։ Ինչպես գիտեք, այսօր Եվրոպայի մեջ կան մարդիկ, ես չեմ մեղադրել, կան մարդիկ, որոնք ժամանակին եվրոպացիներու մասին է խոսքը։ Գուհուսամ, որ մենք այլ օրմա անոնց չնմանինք, որտև երթալով անոնց կնմանինք։ Գիտեք, գևրոպագանանանանք, գամ ամերիկացի կդառնանք ամերիկայեն ավելի, ամերիկացիեն ավելի, եւ եվրոպացի կդառնանք եվրոպայեցիեն ավելի։ Գիտեք ինչ կնեն այս, որոնք ժամանակին մգրտված են, գարկ մահանեցին, մգրտալուց կնեն։ Այսինքն, պաշտոնական նամակ կգրեն, որ իրենք կհրաժարին իրենց մգրտութենեն և կհրաժարին քրիստոնյա լինեն։ Նույնիսկ եկեղեցիներ կան, որոնք օծված են որպես եկեղեցի։ Եվ այս եկեղեցիները այսօր, որովհետև թադարգ են, ստիպված են այդ եկեղեցիները վաճարել և օգտագործել որպես դիսկոտեկ, որպես գարաժ, որպես մզգիտ, ասանք եկեղեցիներ կան Եվրոպայի մեջ։ Եվ կաթոլիկ եկեղեցին օրենք մահանեց օձալուց ընելու եկեղեցիները։ Ինչպես, այսինքն, այս եկեղեցին օծված է, միրոնը թափված է արմատներու մեջ կամ սույներու տակ, դուն ինչպես կրնաս այդ օձումը վրայեն առնել։ Մեկ հատ եպիսկոպոսական նամակով մը գսեմ, որ այս եկեղեցին այլևս օծված չէ, պատկերացնեք։ Եվ այսօրվա քրիստոնյաները Եվրոպայի մեջ, որոնք կհրաժարին քրիստոնեությունեն, գիտեք ինչու կհրաժարին։ Որովհետև իրենց հոգևորաններու վրայեն քարշահոդություն գուկա։ Եվ դա պատճառ կլա, որ մարդիկ հրաժարին քրիստոնեությանը։
Վերջերս մեծ խայդարագություն եղավ։ Արքեպիսկոպոսը այստեղ Բելջիկայի մեջ, արքեպիսկոպոսը տարիներ հետո ի հայտ եկավ իր մանգաբիղ ծելալը։ Ի հայտ եկավ, որ ինքը գբղձեր իր եղբորորդին մանուկ տարիք։ Եվ այդ մանուկը, որ չափահաս եղավ մեծավ, քնած փողոք ներգայացուց, որ այս եպիսկոպոսը մանգաբիղձ է, գբղձեր զիս իմ մանգության ժամանակ։ Եվ եթե որ ինքը այս բոլոր բաները հայտարարեց, անոր նման դաստնիակ երեխաներ մեջտեղ ելան, որոնք կացին և ասին, այո, այս եպիսկոպոսը մեզալ շահակործած է, մեզալ բղձած է։ Եվ այս եպիսկոպոսի նման շատ եպիսկոպոսներ ի հայտ եկան կաթոլիկ եկեղեցվում մեջ։ Չգարծեք, որ ասոնք միայն կաթոլիկ եկեղեցվում մեջ են սիրել, ասոնք ամեն դեղ են, ամեն դեղ են։ Եվ ասոնց պատճառով Քրիստոսի անուշ փուրմունքը անհետացավ, ինչպես որ քիչ առաջ իմ հառաչապանիս մեջ սիչ է, այսօր Քրիստոսի անուշ փուրմունքը չգա, և անոր համար է, որ մարդիկ այլևս քրիստոնյա չեն։ Անոր համար է, որ մարդիկ այլևս չեն հավատար։ Անոր համար է, որ մարդիկ գհրաժարին քրիստոնեությանը, որովհետև չեն տեսնել անուշ փուրմունքը, կտեսնեն միայն քարշ շահոդություն, և կսերեն, ես այս քարշ շահոդության հետ գործ չունեմ, ես կուզեմ այս աղբանոցի մեջ են ելել, որպեսի հանգարց այդ քարշահոդությունը ինձ ալ չտպչի, և ես ալ չբղծվի։ Աստված բրգեմ ես սիրեիներ, իսկ ավես, որ ժամանակները շատ չար են, մարդկությունը չարացած է, բայց ոչ թե միայն մարդկությունը, մենք մարդկության հետ գործ չունենք, քրիստոնյան չարացած է, կրնակ պատկերացնել, քրիստոնյան, որ կոչված է բարի լալու իր վարդապետին պես, քրիստոնյան, որ կոչված է լույսը լալու, քրիստոնյան, որ կոչված է Քրիստոսի փուրմունքը լալու, դարձած է չար, դարձած է խավար, դարձած է քարշահոդություն, և պատճառ, որ շատ մարդիկ կայտակվի։ Եվ ցավը այնտեղ է, և որ այդպիսի քրիստոնյան հովիվ մելա, առաջնորդ մելա, եկեղեցու ղեկավար մելա, աստղ մելա։ Գիտեք չէ, այդ նության գիրքը գսե, աստղերը պիտի ինան, այս աստղերը ով են, եկեղեցու աստղերն են, աշտանակներն են, եկեղեցին է, եկեղեցու առաջնորդներն են, հովիվներն ու հովվաբետներն են, և որ ասոնք խավարին, և որ ասոնց վրա են քարշահոդությունքը, այլևս ով պիտի արնե Քրիստոսի փուրմունքը, կամ ով պիտի տարածե Քրիստոսի փուրմունք։ Աստված ողորմի մեզ, այսքան այսօր ցեզի, որպեսի ավելի խորքերը չերթանք, ինչ հասկացանք։